Այսօր մեր հյուրն է Բարգավաճի Հայաստան կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան, մեր ժամանակ տրամադրելու համար։ Ձեր կարծիքով ինչու տապալվեց այսօրվա նախաձեռնությունը։ Համապատասխան ստորագրություններ չհավաքվեցին, այսինքն 24 ժամվա ընթացքում ընդամենը 21 ստորագրություն, նույնիսկ ժամը 1։ Դուք պատասխանեցիք ձեր հարցին։ Ես չասացի ինչու չստացվեց։ Տապալվեց, որովհետև չհավաքվեցին ստորագրությունները։ Իսկ ինչու չհավաքվեցին այս ստորագրությունները, ինչու չհավաքվեցին, պետք է հարցնել խորհրդարանի 131 պատգամավորներին։ Դուք կարևոր խմբակցություններից ես նրանցից մեկն եմ, ինքս ստորագրել եմ, թե պետև միջև վերջ չէի կարողանում այդպես էլ չհասցրեցի միգուցև աշխատանքային ծանրաբեռնվածության պատճառով ըմբռնել։ Արդյոք այդ նախաձեռնությունը քայլ էր, որը հետապնդում էր իրավական գործողությունների նկատմամբ հսկողություն սահմանելու նպատակը, թե ավելի ճիշտ արձակուրդային, թե արձակուրդային ամառային շրջանում ուրեմն քաղաքական, այսպես, իրադարձություն, անհետևանք իրադարձություն ապահովելը նպատակ էր։ Ոչ վաղ, ոչ, ստորագրել եմ համոզմունքներիցս ելնելով, համապատասխան իրավիճակը ընկալելով աշխարհայացքից և որոշակի այլ նկատառումներով։ Այն չէ, կարծում նրանք, ովքեր չստորագրեցին, այդ քայլով Ռուբեն Հայրապետյանին ավելի մեծ հարվածի տակ չդրեցին, եթե կարծում են, որ կապ չունի, թող լիներ ստուգեին դեպքերը եւ ամեն ինչը պարզապես։ Չեմ կարող ասել հանրության համար, պարզապես, ոչ թե ենթատեքստեր փնտրողների, այլ հանրության համար, որպես ինֆորմացիա կարող եմ հաղորդել հետեւյալը. Ինքս, իթիվս մի քանի այլ պատգամավորների, խմբակցության քարտուղարի, որոնք որ այսօր գտնվում էին խորհրդարանում, չնայած բազմաթիվ այլ աշխատանքների եւ գործընթացի, որի մենք այսօր կան կազմակերպչական առումով եւ այլն, ինչեւե այսօր մենք բոլոր ջանքերը գործադրեցինք, որպիսի մաքսիմալ պարզ, ըմբռնելի ու ընդունելի լինի մեր գործողությունները այդ առումով ներեգություն, եւ սկսեցինք կազմակերպչական աշխատանք տանել մեր պատգամավորներին հրավիրելու առումով, որոնք որ եղան, իսկ ներկա եղան, այսինքն ֆիզիկապես նրանք, թվով ձեր խմբակցության պատգամավորները եղան ստորագրողների։ Մեր պատգամավորները ստորագրել են այնպիսի թվով, որը որ գերազանցում է այլ խմբակցությունները ամբողջ, այլ խմբակցությունները ամբողջությամբ, ինչևէ, ուրեմն ովքեր որ եղան, իսկ ինչպիսի ականավոր դեմքեր են ստորագրել այդ փաստաթղթի տակ, դուք տեսնում եք ու դրանից բխող հետևանքներով, եթե հարցեր կան կար ցանկություն, թե չէ, ուրեմն նայեք ովքեր են ստորագրել եւ պատասխանը դրա կա։ Ինչ վերաբերում է մնացածներին, 7 հոգի նվազագույնը Հայաստանում չեն պաշտոնապես գործուղման լինելու պատճառով, 14 հոգի ներեգություն, ես այսօր ինքս զանգահարելով պարզեցի, որ Հայաստանում չեն այլ անձնական, չգիտեմ, եւ այլ արձակուրդային շրջանի պատճառով եւ այլ։ Այսօր վերջին աշխատանքային օրն է, 2-7 օրը խորհրդարանը արդեն պաշտոնապես մտնում է արձակուրդային շրջան, 1/3 յուրաքանչյուր մարդ իրանք ունի բացակայելու։ Դա հարց չի, որի պատասխանը ես պիտի տամ։ Շատ լավ, խմբակցության ղեկավարը Հայաստանում չէ, դա արդեն գիտեք, բազմաթիվ այլ մարդիկ, հետևաբար մենք նույնիսկ չկարողացանք քննարկում և խորհրդակցություն իրականացնել այդ հարցի շուրջ։ Եվ այստեղ առաջանում են հարցեր, նախաձեռնողները չէին կարող հանդես գալ այդ նախաձեռնությամբ մի փոքր ավելի շուտ, որպեսզի կարողանայինք, որպեսզի, ասենք, Հայաստանում լինեին մարդիկ, ավելի համապատասխան եւ նպատակահարմար շրջան լինել։ Նշվում է 4 ուժերի անուններ, այդ նախաձեռնողների մեջ նաեւ դուք չկայիք, Բարգավաճ Հայաստանը չկար։ Չէ, գիտեք ինչ կա, դուք չգիտեք ստորագրահավաքող հանդես է գալիս 4 ուժի կողմից, ոչ թե ինչ-որ միայն 1 ուժի, ես դա նկատի ունեմ։ Այն ինչ առաջարկություն է, այսպես ասեմ, առաջարկություն, հա, այդքան է։ Լավ, նման կարծիք հնչեց, որ Գագիկ Ծառուկյանը կարող է կես ժամվա մեջ բոլորի ներկայությունը ապահովել։ Ինչ կասեք այս մասին, օրինակ նման կարծիք։ Ես Բարգավաճ Հայաստան կուսակցության լրատվության եւ հասարակայնության հետ կապերի պատասխանատուն եմ, եւ առավել եւս ոչ այն մարդկանց, ում ասած մտքերը մեկնաբանության արժանի չեն։ Շատ լավ, եւ մենք տեսանք, որ քարոզարշավի ընթացքում ընդհանրապես ոչ միայն այս խորհրդանի ընտրությունների, միշտ հանդիպումների ժամանակ բոլորը խոստանում են, որ կլինեն շատ պարտաճանաչ, իրենք ազգային ժողովից չեն բացակայելու եւ այլն։ Սա եւս մեկ առիճ է, որպեսզի պատգամավորները ցույց տան, որ իսկապես պատրաստ են ծառայել եւ աշխատել։ Պատգամավորները թող ցույց տան, որ պատրաստ են ծառայել եւ աշխատել օրենսդրական նախաձեռնություններով, հսկողություն սահմանելով այլ պետական գործընթացների նկատմամբ, առհասարակ նրանով, ինչը սևով սպիտակի վրա ԱԺ կանոնակարգ օրենքում պատգամավորի պարտականությունների եւ իրավունքների մասին անպատասխան օրենքներում գրված է, եւ ոչ թե սпасարկելով այնպիսի գործողություններ, որոնք որ
Շատ հստակ ուզում եմ շեշտադրում անեմ մեր հանրության համար, որպեսզի բոլորը հասկանան, որոնք որ ի սկզբանե ենթակայան տապալման։ Այսպեսի մի ակնարկ դիտարկում, հա, արդյոք առաջարկ անողները, որպեսզի նախաձեռնություն չասեմ եւ դուք ինձ չբռնացնեք, այսպես եզրույթներ օգտագործելու պատճառով, յուրաթուք առաջարկ բառը օգտագործեմ, արդյոք առաջարկն անողները չէին հասկանում, որ ազգային ժողովի նիստ տեղի ունենալ չի կարող, որովհետև քվորում չի ապահովվի բոլորի համար հասկանալի պատճառով, որտեղ ԲՀԿ-ն քաղաքական մեծամասնություն չի ցավոք սրտի, շատ ցավոք սրտի խորհրդարանում եւ նույնիսկ ԲՀԿ-ի մասնակցությամբ հանդերը ունեն կարող են 44 ստորագրություն ապահովել, դա փաստ է։ Բայց նիստ չի կայանա, որովհետև քվորում չի լինի։ Բոլոր դեպքերում։ Լավ, իսկ դեր վերջին։ Եթե չէ, ինչ բոլոր դեպքերում, այսինքն սա ի սկզբանե զուտ քաղաքական ակցիա էր։ Ես դա նկատի ունեմ, ես նկատի ունեմ 44 ստորագրությունը կարելի էր հավաքել։ Չնայած նախորդ ազգային ժողովում բոլոր նախաձեռնությունները տապալվում են, որովհետև այդքան ստորագրություն հնարավոր չէր հավաքել։ Ինչ եք կարծում, եթե լիներ այլ ժամանակահատվածում, այսինքն եթե այս նախաձեռնությունը տեղափոխվի, ասենք սեպտեմբերին, ձեր կարծիքով ես ուզում եմ, որպեսզի ամեն բան տեղի ունենա ազնվության տիրույթում, եւ եթե մենք խնդիր ունենք որևէ հանցագործության, որևէ բացասական երևույթի նմանատիպ իրադարձության նկատմամբ իրականացնել հսկողություն, որպեսզի հանցագործությունները մեր երկրում բացահայտվեն, սևով սպիտակի վրա գրված կրկնում եմ քրեական օրենս այդ ձևակերպումը կրկնում եմ քրեական օրենս գրքի պահանջների ու դրանից բխող հետևանքների համաձայն այդ հսկողությունը շատ հանգիստ կարելի է իրականացնել, հատկապես որ հասարակությունն ինքը այսօր դարձել է հսկող, վերահսկող, պարտադրող նաև պահանջատեր նմանատիպ խնդիրների դեպքում։ Շնորհակալություն պարոն Օրիխանյան մեր հաղորդմանը մասնակցելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Իմ հյուրն է Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակը, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։